Բարեբոլորին, այսօր լուսնային 16-րդ օրն է, որը սկսվում է մայիսի 23-ին ժամը 22:28 րոպեից մինչև մայիսի 24-ը ժամը 23:52 րոպե։ Լուսնային 16-րդ օրվա գույներն են՝ կարմիրը և կապույտը։ Օրվա քարերն են՝ տուրմալինը և մարգարիտը։ Օրվա կարգախոսը՝ կրեատիվ մոտեցում ամեն ինչում։ Եվ օրվա խորհրդանիշն է՝ աղավնին, թիթեռը, սանդուղթ դեպի դրախտ։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառ օր է, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի, ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։ Հրաշալի օր է մկրտության, հարսանիքի և որդեգրման համար։ Օրն անցկացրեք խաղաղ և հանգիստ։ Այսօրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ, դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թեթև ֆիզիկական վարժություններ կատարել։ Բնության հանդեպ ուշադրություն դրսևորեք։ Նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնել եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավելևս այս լուսնային օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է այդ արանքներում։ Պետք է խուսափել նաև սեռական շփումներից։ Ճամփորդություններն ու ճանապարհորդությունները շատ հաջող կլինեն։ Նաև այս օրը հարմար է նոր գործ սկսելու համար։ 16-րդ լուսնային օրվա կարգախոսն է՝ չափավորություն և հանգստություն, հանգստություն և ևս մեկ անգամ հանգստություն։ 16-րդ լուսնային օրվա էներգիայի ոչ ճիշտ օգտագործումը կարող է հանգեցնել արյան հիվանդության։ Արյունը արձագանքում է հոգևոր աղտոտմանը, այն պետք է մաքրել օգտագործելով քրքում։ Բացի այդ, արյան ձևավորումը խթանելու համար անհրաժեշտ է օգտագործել երկաթ պարունակող մթերքներ։ 16-րդ լուսնային օրը պայծախը խոցելի է։ Վիրահատություն չի թույլատրվում, վտանգավոր արյունահոսություն կարող է լինել։ Այսօրվա բեղմնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ, կարող է մխիթարել և աջակցել իր կողակցին և ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգևոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք, նրանք սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն, երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնորք, սովորույթ։ Իրենք սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտապես կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ Շատ բարենպաստ է թանկարժեք գույքի արգու վաճառքի համար։ Սանրվածք, այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային և էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ, այսօր մազերը կտրելը կարող է վատացնել հիշողությունը, նաև կլինեք շփոթված։ Այսօր եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Այսօր կարող եք ներկել միայն մուկ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Բիզնես և աշխատանք։ Եթե լիալուսին է, բարեհաջող չէ ճամփորդել։ Բարեհաջող է այսօր ճանապարհորդությունները միայն այն դեպքում, եթե լիալուսին չէ։ Հիանալի օր է վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Եթե ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։
Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այսօրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղղել այն։ Այգեգործություն. Հիանալի օր է մոլախոտների մաքրման համար։ Եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածեք դրա շուրջ։ Անձնական կյանք. Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է։ Հիանալի օր է ռոմանտիկ հանդիպումների և ժամադրության համար։ Անցկացրեք ձեր ժամադրությունը լուռ և հեռու հետաքրքրասեր աչքերից։ Օրը շատ հարմար է նաև ամուսնության համար։ Առավել ևս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են, իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա ակնքված ամուսնությունները, առավել ևս, երբ հիմնված են հոգևոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է եկեղեցով ամուսնանալը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են, եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք մկրտված չեք։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ուղուց։ Այսօրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն, բայց կարող են կատարվել։ Ուշադրություն մի դարձրեք այս լուսնային օրերին տեսած երազներին, նույնիսկ եթե տագնապալի կամ սարսափելի երազ եք տեսել։ 16-րդ լուսնային օրվա քարենն են իհարկե, եւս մեկ անգամ տուրմալինը, զմրուխտը եւ մարգարիտը, բացի սևից։ Եթե քարին նայելիս կամ դիպչելիս հոգեվոր մխիթարություն եք զգում, ապա այս քարը հենց ձեզ համար է։ Նա կլինի ձեր պահապան հրեշտակը։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ինտելեկտուալ աշխատանք, ստեղծագործություն, ցանցային կապ, հանդիպումներ, ինչ-որ ամսաթվեր գրանցեք, փնտրեք բիզնես գործընկերներ և աշխատակիցներ, տնային գործերով զբաղվեք և թիմային խաղերով։ Ինչից պետք է խուսափել հենց այս օրը՝ կոնֆլիկտներից, ալկոհոլից, ծանր սնունդից և կոսմետիկ ընդհացակարգերից։ Օրը 5-7-ի է, Յուպիտերի օրն է։ 5-7-ին տալիս է մի շարք հետաքրքիր հատկություններ։ Այսօրը բարենպաստ է համարվում կրթության, կարիերայի, ճամփորդության և ֆինանսների հետ կապված ցանկացած գործի համար։ Այսօր դուք կարող եք զգալ աճի և ինքնազարգացման կարիք։ Բացի այդ, Յուպիտերը ասոցացվում է առատաձեռնության և ինչ-որ բանով կիսվելու ունակության հետ։ Դրա համար 5-7-ի նույնպես լավ ժամանակ է դառնում բարեգործության և ուրիշներին օգնելու համար։